40 օր առաջ Հայաստանի բռնապետական իշխանության կողմից Ադրբեջանի դեմ սանձազերծած պատերազմը շրջվեց հենց իր Փաշինյանի ու նրա թիմի դեմ։ Ծովից ծով Հայաստանի ստեղծման հիվանդագին մոլուցքով տարապող հայ ազգայնամոլները, ովքեր երկար տարիներ ձգտել են կոտորածի ենթարկել ադրբեջանցիներին և զավթել նրանց տարածքները, հարազատ երկիրը բերեցին կործանման, հայ ժողովրդին էլ ենթարկեցին ցեղասպանության։ Տեսնելով, որ պարտություն են կրում պատերազմում, որ հազարավոր հայ զինվորներ զոհվում են ռազմաճակատում, որ Ադրբեջանի զինված ուժերը ազատագրում են իրենց պատկանող հողերը, վախի ու խուճապի մատնված Լեռնային Ղարաբաղի անջատողական ռեժիմի ղեկավարները մարաթոն են սկսել Խանքենդիում։ Այն, որ Լեռնային Ղարաբաղի օկուպացիոն վարչակազմի այսպես կոչված պաշտոնյաները և քաղցարայողները մեկը մյուսի հետևից փախչում են Ղարաբաղից և Խանքենդիից, Ֆեյսբուքի իր էջում գրել է նաև Ղարաբաղի անջատողականների առաջնորդ Արայիկ Հարությունյանը։ Հայաստանի և Ղարաբաղի իշխանությունները որոշել են գտնել և պատժել դավաճաններին և դասալիքներին։ Պատերազմի առաջին օրերից Ղարաբաղը լքած բարձր և ցածր օղակների, պետական պաշտոնյաների դրսևորած ամոթալի վարքագծի փաստի արդիվ բոլորի նկատմամբ կիրառվելու է համապատասխան որոշում՝ աշխատանքից ազատելու և իրավիճակին համարժեք օրենքով նախատեսված այլ պատժամիջոցներ իրականացնելու համար, եզրափակել է Հարությունյանը։ Նշենք, որ Հայաստանի վարչապետը և Լեռնային Ղարաբաղի անջատողական ռեժիմի ղեկավարը հայկական բանակը դասալքողներին և Ղարաբաղի օկուպացիոն վարչակազմի այսպես կոչված պաշտոնյաներին դավաճան անվանելով մոռանում են, որ իրենք էլ են դավաճանում հայ ժողովրդին, նրանց տիպողաբար առաջնագից մսաղացի ուղարկելով և Հայաստանն էլ կործանման հասցնելով։ Այն, որ Փաշինյանը դավաճան է, Ֆեյսբուքյան իր էջում գրել է նաև բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանը։ Դավաճանը 3000 երեխու տանջրակը մարած ձեր ղեկավարն է, որը կախվել է աթոռից ու փոք չի գալիս, որ պատերազմը կանգնի, գրել է Պետրոսյանը։ Որ դու հայլում ես, նայում ես, քեզ հարգում ես, որ հելում ես այդպես ելույթներ ես ունենում անցենզուր, անբովանդակ, այդ տղա, ինձ հունից չհանես հանգած, Նիկոլ, վերջդ լավ չի լինելու, այ ապիկար, դու ես հայրենիքի պետական դավաճանը, որ այսօր հազարավոր երեխեքի մեղքը քո վզինա, արա դու կարաս գնաս մի հատ հոկի հանգստի մասնակցես մի հատ թաղման, քեզ ընդեղ կթաղեն այդ տղա, մի քիչ ամոթ ունեցի, արա գետինը մտի։ Վարչապետի ահաբեկչական քաղաքականությունը անդադար քննադատում են Հայաստանում։ Լրագրող Աննա Իսահակյանը հայելի ամում գրել է. «Պատերազմն էլ չսանձնեց իշխանականների ցինիզմը»։ Իրեն ժողովրդավարության ռահվիրաներ հրճակածներից մեկը հաթաթա է տալիս մարդկանց, թե պատերազմ ավարտվի, նոր կզբաղվենք ձեզանով։ Մեկ ուրիշը նախկիներին է ծեփում ասֆալտին, երրորդն էլ մարդասիրական ու մարդասիրություն քարոզում։ Հետո Աննա Իսահակյանը ավելացրել է, որ առհասարակ խայտառակությունից խոսում են այն մարդիկ, ովքեր իրենց գործունեությամբ խայտառակություն են։ Խայտառակություն չէ, երբ պատերազմական այս օրերին իշխանության ուշքն ու միտքը սեփական գրպանները պարգևավճարներով տրզացելն է։ Խայտառակություն չէ, որ քաղպայմանագիրը կամավորականների ջոկատ են կազմում ու գնում Ստեփանակերտի բունկերներում ժամանակ անցկացնում։ Առաջին տիկին էլ խնամված, վարսահարդարված շրջագայում է Ղարաբաղում և հրանգում գեներալիտետին։ Այն, որ նա կանանջոկատ է կազմել ու տուրիստական շրջագայություններ է իրականացնում սահմանամերձ գոտիներում, եզրափակել է Սահակյանը։ Աննա Իսահակյանի խոսքերից պարզ երևում է, որ Փաշինյանի տիկինը ոչ թե ռազմաճակատ է մեկնել իբր մարտերին մասնակցելու, այլ խնամված ու վարսահարդարված շրջագայում է Ղարաբաղում, իսկ որդին Աշոտն էլ, ով իբր մեկնել էր ռազմաճակատ կրվելու, պատգամավոր Գևորգ Պետրոսյանի խոսքերով ռեստորաններից մեկում վայելում է աշնանային երեկոների հաճույքը։ Քո տղան այսօր 12 ջիպերի ուղեկցությամբ երևի ինչ-որ մի հատ ռեստորանում վայելում է աշնանային երեկոների հաճույքը։ Եվ վերջում հարկ է նշել, որ եթե Փաշինյանը Հայաստանի և հայ ժողովրդի հանդեպ սեր տածի, կհրամայի դուրս բերել Հայաստանի զինված ուժերը Ադրբեջանի օկուպացրած տարածքներից և կկանգնեցնի իր կողմից իրականացվող հայ ժողովրդի ցեղասպանությունը։